Լավ, ուրեմն ես քեզ դրսում կսպասեմ, ինչ է վերջացնես։ Լավ, ստեսություն։ Մո՞, ինչ ա եղել։ Հեճաննա ջան, ասում եմ, շատ շոգ ա դրսում, գնաս կարող ա արևը խփի գլխիդ, բալես։ Չէ, մամ, խոսքը դրա մասին չի։ Բա ինչի մասին։ Ինչի՞ մահեր, ինչ ասեցիր, որ գա նստի մեր հետ։ Դե դու առաջարկեցիր, չուզեց մահերը։ Մամ, ինձ թվում էր, որ կան գյուղ, դու ուրախ կլինես, բայց պարզվում ա տենց չի։ Անաբալես, երևի ճանապարհ ենք եկել, հոգնել եմ, կանցնի։ Դե լավ, ես գնամ, հագնվեմ ու դուրս գամ։ Զանգում են, ընկերությունից ա։ Ալո։ Մայրդ չի զանգել։ Չէ։ Իսկ հեռախոսը դուրը։ Զանյակում։ Անջատացա։ Հա։ Բայլ որտեղ զանգի։ Ես դրա համար էլ անջատել եմ։ Ուղղակի պապայի համար եմ անհանգիստ։ Ուզում եմ միացնեմ, զանգեմ Սաքոյին, տեսնեմ նորություն չկա պապայից։ Իսկ իրա ձայնը չեմ ուզում լսել։ Թե չէ նորից հանգիստս կփչանա։ Լավ, այդպես մի խոսի։ Մայրա կանհանգստանա, չէ։ Լավ էլի։ Գոնե այստեղ չխոսենք իրա մասին։ Լավ, չխոսենք։ Գեր։ Խմի թե հետ։ Պանիրն էլ այստեղի գյուղի պանիրնը։ Հա, կուտեմ։ Չես ուտում, ոչ ինչ, բան չես ուտում։ Մեր փոխտնօրենն էր, Անանյանը։ Ինչ էր ասում։ Շատ լավ բան։ Ինչ։ Դե ասա, Անանյանը։ Մամ, հիշում ես, որ տան մասին ասեցի քեզ։ Հա, հիշում եմ։ Մամ, այդ տունը արդեն մերն է։ Ոնց։ Հա, մամ։ Մամ, պատկերացնում ես, ամեն ինչ արված ա, մնում ա մենք գնանք մի քանի թուղթ ստորագրենք ու վերջ։ Աստված իմ, Աննա ջան, բայց այսքան շուտ, հնարավոր է այսքան շուտ ինչ-որ բան անել։ Հա, մամ, ասես պատրաստ ա ամեն ինչ, ուղղակի մի քանի թուղթ ա մնացել ստորագրել, էդ էլ կգնանք կստորագրենք ու տունը մեր է կլինի, մամ, կապրենք ես ու դու։ Չէ, հավատում եմ։ Ես եմ, մամ, չես պատկերացնի։ Էդ ինչ տունա, որան։ Մեր տունը, որտեղ հիմա ապրում ենք։ Ուղղակի պարոն գնունին ինձ փող ա տվել, ես իրան մի ծրագրում օգնել եմ ու դրա համար ինձ պարգևատրել են, այդքան բան։ Ու նախնական փողը տալիս ենք տան, հետո ամիսներով կվճարենք։ Մամ, ենց ուրախ եմ։ Ես էլ, բալես, ես էլ ուրախ եմ, որ քո նման աղջիկ ունեմ։ Աննա, բալես, հավատալս չի գալիս, որ մենք տուն ունենք, բալես։ Ես էլ չեմ հավատում։ Լավ, դե ես գնացի։ Հաստատ չես գալիս։ Չէ։ Լավ, դե շուտ կգամ։ Լավ, զգուշ կլինես, բալես, լավ։ Եղավ, մամ ջան։ Դե գնա։ Դե գիր, գիր։ Գեր մի քիչ պարկի ու հանգստացիլ, լավ։ Բարի լույս։ Բարի լույս։ Ուր ա պապան։ Սենյակում ա, աշխատում ա։ Նոր ես արթնացել, հա։ Հա։ Ճիշտն ասած, չեմ ուզում սենյակիցս դուրս գամ։ Պապան շատ ա զայրացած։ Հա։ Պապան երեկ շատ զայրացավ։
Դե ոչինչ, ոչինչ, կանցնի կգնա։ Ահա, կխոսեմ, կանցնի կգնա։ Չէ, դու մի խոսա, ավելի կծանրացնես վիճակը։ Հաստատ։ Հա։ Ես իր անգամ տարի եմ ճանաչում։ Եթե դու հիմա սպասես, համերը ճիշտ ես անում, քո սենյակից որ դուրս չես գալիս։ Կանցնի իր մոտ, կմոռանա, մի քիչ ժամանակ անցնի, հետո ամեն ինչ լավ կլինի։ Միշտ ենք ա եղել։ Ես կարծում եմ, որ կնեղանա, եթե հետը չխոսեմ։ Լավ, բայց որ ասում ես, ուրեմն կսպասեմ։ Ասա, որ դեռ քնած եմ, հա։ Լավ, ոնց կասես, դեցել կա։ Как ты действуешь на мои нервы, если б ты только знала. Հենա, լավ էլ հովա, ինչ էր մաման ասում շոգը։ Հա, գնանք։ Գնացինք, մենակ դու ինձ տեղը չասես, ես արդեն գիտեմ։ Լավ, բայց քեզ մի հատ բան պետք ասեմ։ Ասա։ Գնանք ասեմ։ Անի, Անի ջան, ես 5 րոպեով եմ եկել, մի բան ասեմ ու գնամ։ Ես չունեմ 5 րոպե։ Անի ջան, ես գիտեմ, որ դու զայրացած ես, բայց խնդրում Ես զայրացած չեմ, ես ուղակի զզվում եմ քեզանից, կարաս հասկանաս։ Լսի, այ բալես։ Ինչ, խշշացի ծաղալը, դու քեզ տեսել ես, ամոթա, զզվում եմ քեզանից, գնա թե չէ, հենց հիմա զանգում եմ։ Ու՞մ։ Միլիցիա ես կանչում, ինչի համար, որ ուզում եմ քեզ հետ խոսեմ, հա։ Չէ, սիրելի ամուսնուդ տեղը կհարցնեն, որ տանիցս դրամ ապանակը տարել էր։ Ընդհանրապես այդքան բան։ Ինչ։ Չես ասում։ Դենց բան արել։ Մտոմ չգիտես, հա։ Իրոք չգիտեմ։ Ամոթը։ Սերիալի ցուցադրման հովանավորն է իտալական բաքսի